Եթե երբևէ ձեր մտքով անցել է, որ նոր փոքրիկը կարող է փրկել ձեր ընտանիքը, ուրեմն ձեր հարաբերությունը օգնության կարիք ունի։ Ինչու ենք մենք այսպես մտածում, եւ մենք այսպես չենք մտածում գիտակից պահերին։ Հաճախ մենք սկսում ենք այս ամենի մասին մտածել գիշերը, երբ աչքերը չեն փակվում, քունը չի գալիս, եւ մենք այսպես վախից ծնված ունենում ենք այս հույսի փնտրտուքը, որ գուցե այս փոքրիկը, գուցե հենց նա կարողանա փրկել մեզ, վերադարձնել մեր կորցրած խաղաղությունը, կամ այն խաղաղությունը, որը որ մենք այդպես էլ չկարողացանք ստեղծել։ Եվ մենք այս ծնվող փոքրիկի վրա կարծես դնում ենք մի փրկչի դեր, որ նա պետք է կարողանա գալ եւ օգնել, որ մենք մեր վերքերի հետ, մեր ցավերի հետ, կոնֆլիկտների հետ կարծես մեր հարցերը լուծենք։ Բայց մենք պետք է գիտակցենք, որ երեխաները չեն կարող օգնել մեծահասակներին լուծելու իրենց դժվարություններն ու խնդիրները։ Մենք մեծահասակներս պետք է ունենանք հասունություն, պատրաստակամություն, հոժարություն, առճակատվելու մեր արածների ու չարածների հետ այդ խնդիրները լուծենք եւ վերջապես ստեղծենք այնպիսի միջավայր, որ փոքրիկը ծնվի ապահովության, խաղաղության, սիրո, շարունակականության, ամբողջականության մթնոլորտում, որտեղ ոչ թե գա մի միջավայր, որտեղից իրեն սպասում են, որ նա պետք է փրկի եւ օգնի իրենց լուծելու իրենց խնդիրները։ Եվ մենք պետք է գիտակցենք, որ եթե տունը ունի ճաքեր, տան վրա նոր հարկ կառուցելով մենք տունը ավելի ամուր չեն կարող դարձնել, որովհետեւ երեխայի ծնունդով ֆինանսական խնդիրները ավելի են շատանում, քնի խանգարումը, հոգնածությունը եւ երեխան ոչ թե դառնում է փրկիչ, այլ դառնում է հայլի, ավելի այսպես ջրի երես հանելով, մեջտեղ բերելով արդեն իսկ հարաբերություններում արկա դժվարությունները։ Մենք հաճախ մտածում ենք, որ երեխան կօգնի մեզ օրինակ դավաճանության հետևանքով ծնված անվստահության խնդիրները լուծել։ Եթե իմ արդեն արկա երեխաների հետ ես բավարար, չգիտեմ, հաջող ծնող չեմ կարծում, որ եղել եմ, այս նորի փոքրիկի կյանքում ես կփորձեմ ուղղել իմ բացթողումներն ու խնդիրները։ Եթե ձեր հարաբերություններում վեճերը խզել են կապերը, զգում եք, որ լռությունը վեճերից ծանր է դարձել եւ նորից սկսում եք մտածել, որ այս երեխան ձեզ կմիավորի, միասին կգնաք հիվանդանոց, երեխայի ծնունդ է, այսպես այդ մանկությունը, դա ուղղակի ինչ-որ դոֆամինային պատրանք է լինում, եթե անգամ հաջողվում է այդ փոքրիկին առաջիկա 6-7 ամիսների ընթացքում ստեղծել այդ ջերմիկ տաքուկ մթնոլորտը, դա ուղղակի կարճաժամկետ մի էֆեկտ է լինում։ Հետագայում արդեն ավելի են շեշտվում եւ ընդգծվում դժվարությունները։ Ընկերներ, եթե ձեր հարաբերություններում կան դժվարություններ, անցեք ընտանեկան թերապիա։ Զանգահարեք ինձ 095 51 44 54 հեռախոսահամարով։ Մենք միասին կփորձենք գտնել ելքեր, լուծումներ, ոչ թե փոքրիկի ուսին կդնենք փրկչի դերը։